աշխարում 2000-ից ավելի ազգություն կա։ Նրանցից միայն 10%-ին է բախտ վիճակվել ունենալ պետություն։ Հայերս այդ բախտավորների թվում ենք։ Պահպանենք մեր պետականությունը։ Պետականություն։ Ժիրայ Սեֆիլյանը Լևոն Տեր Պետրոսյանի մասին։ 2009 թվականին քաղաքական բուրըն գործընթացների օրերին Ժիրայ Սեֆիլյանը Լևոն Տեր Պետրոսյանի մասին ասել է։ Տեր Պետրոսյանը մերժվում է աշխարհակաղակական բոլոր շահագրգիռ կողմերից, որովհետև նա այսօր քաղաքական արենայում երևացող գործիչներից ամենահայաստանակենտրոն գործիչն է։ Իսկ այդ կենտրոնները ցանկանում են, որ մեր երկրում լինեն ապօրինի կամակատար խամաճիկներ, որպեսզի իրենք իրենց գործերը անեն, ուստի այսօր մեր խնդիրը ոչ թե այս ռեժիմի պարագլուխների դեմ պայքարելն է, այլ աշխարհակաղակական կենտրոններին պարտադրել մեր ուզած հայաստանամետ քաղաքական գործչին։ Հետևեք newsline.am կայքի հրապարակումներին։ newsline.am կայքը լրատվական, բացառապես հավաստի տեղեկություններով հասարակական քաղաքական կայք է, նյութերի բարեխիղճ, մանրակրկիտ և պատասխանատու ընտրությամբ։Իր հերթին Լևոն Տեր Պետրոսյանը 2016 թվականին ՊՊՑ գնդի գրավման օրերին Ժիրայ Սեֆիլյանի մասին ասել է։ Անիմաստ է բարոյա խրատական քարոզներ կարդալ և հայրենասիրության դասեր տալ Ժիրայ Սեֆիլյանին և նրա զինակիցներին։ Նրանց հայրենասիրությունն ապացուցման կարիք չունի։ Նրանք դա ապացուցել են ռազմիդաշտում, անձնազոհաբար ու կամովին մասնակցելով Արցախյան պատերազմին։ Որքան էլ տակարյուն ու ծայրահեղական թվացող իմ շփումներից ես համոզվել եմ, որ ճգնաժամային պահերին Ժիրայ Սեֆիլյանն ունակ է սառը դատել ու ողջամիտ որոշումներ կայացնել։ Այսօր TV ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Տեսանյութը պատրաստված է արհեստական բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։ Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին։